Գյումրիում դաժան սպանությունից 3 օր անց պետության անվտանգության երաշխավորի նախագահի կարծիքը քաղաքացիների համար մնում է անհայտ։ Հունվարի 12-ին սելեկտորային խորհրդակցության ընթացքում ցավակցություն հայտնելուց բացի Գյումրու դեպքին երկրի առաջին դեմքն այդպես էլ չանդրադարձավ։ Ինչու է լռում Սերժ Սարգսյանը, հարցին միանշանակ պատասխան ունի ազգային անվտանգության ծառայության նախկին պետ Դավիթ Շահնազարյանը։ Նրանք գտնվում են Ռուսաստանի ահավոր ճնշման տակ, շանտաժի տակ, եւ կարծում եմ, որ հիմա Հայաստանի իշխանությունների վրա Ռուսաստանը գործի է դնում ճնշման եւ շանտաժի այն նույն մեխանիզմները, որոնք գործի դրվեցին 2013 թվականի սեպտեմբերի 3-ի որոշմանը հասնելու համար։ Շահնազար, այսինքն պետական բարձրաստիճան պաշտոնյաների, այդ թվում նաեւ նախագահի լռությունը պայմանավորված է զուտ ռուսական կողմի ճնշումներով, այո։ Ես վստահ եմ, որ այո։ Նախագահը ոչ միայն պետք է խոսեր, այլ նաև պարտավոր էր ցույց տալ, որ երկիրը տեր ունի, քաղաքացիներն էլ ապահով Հայաստանում են։ Ազգային ինքնորոշում միավորում կուսակցության առաջնորդ Պարուր Հայրիկյանի խոսքով Սերժ Սարգսյանը լռում է, քանի որ նա վաղուց արդեն ինքնիշխան նախագահ չէ։ 2013 թվականի սեպտեմբերի 13-ից մենք նախագահի փոխարեն ունենք Խամաճիկ եւ ամբարտավան Խամաճիկ, որովհետեւ Խամաճիկը գոնե ձեւի համար կհավաքեր ազգային անվտանգության խորհուրդ քննարկումներ կանցկացներ։ Վաղուց այս երկրի տերը Սերժ Սարգսյանը չէ, որպես գլխավոր պատասխանատու։ Դավիթ Շահնազարյանի գնահատմամբ նախագահից բացի թերացել է նաև պետական մեկ այլ կարևորագույն ինստիտուտ՝ ազգային անվտանգության ծառայության նախկին պետը մատնանշում է դեպքի օրը Գյումրիում ազատորեն շրջող զինված ռուս զինվորականների փաստը եւ դրա համար մեղադրում հենց ազգային անվտանգության ծառայությանը։ Ուրիշ բան, որ չպետք է թույլատրվեին, որպեսզի ռուս զինվորականները զինված ողմակի պես վազվզեին եւ փնտրեին, նրանց պետք է զերծ պահվեր դրանից, նրանք պետք է դա չանեին։ ԱԱՑ նախկին պետի պահանջն այս պահին միայն Հայաստանի դատախազությունից է։ Ըստ Դավիթ Շահնազարյանի, հենց այս կառույցն է, որ պետք է պաշտոնապես դիմի եւ պահանջի Վալերի Պերմյակովին հանձնել մեր իրավապահներին ու սկսի բացահայտել մինչեւ այժմ պարզ չդարձած սպանության իրական դրդապատճառները։ Մեր իշխանությունները, մեր հասարակությանը պարտավոր են կատարված այդ որոշագրության բոլոր մանրամասների մասին պատասխաններ տալ են հարցադրումները, որ ես ասեցի կարևորը դրդապատճառը։ Հայաստանում արդարադատության համակարգը կատարյալ չէ, իրավապահներն էլ իշխանության խամաճիկներն են, բայց միևնույն ժամանակ Հայրիկյանը ողջունում է քաղաքացիների ռուս զինվորականի գործը հայկական կողմին հանձնելու արդարացի պահանջը։ Նույնիսկ եթե Հայաստանին շատ ավելի վատ արդարադատություն է, քան ռուսականը, միևնույն է, ըստ գործող օրենքի, իսկ այդ համաձայնագիրը օրենք է, եւ ըստ Հայաստանի սահմանադրության, Հայաստանի սահմանադրությունը տարածվում է Հայաստանի տարածքում, այդ մարդը պիտի գտնվի Հայաստանի իրավապահների տրամադրության տակ։ Հակառակ դեպքում Հայաստանի սահմանադրությունը չեղյալ է հայտարարվում, նշանակում է Հայաստանը օկուպացված է իմպերիալիստական Ռուսաստանի կողմից։